Bom, Simoniana, tu queres. Chegou-te, caralho. Check, misto, voto, misto, voto. Nisto era que rotar venir. Ոչնի բան չի հաճալի։ Դա գործընկերը չէ, գործընկերը։ Դուք երեք նշեցիք, որ տեղեկություններ չունեք, արդյոք Նիկոլ Փաշինյանը հանձնարարել էր Արթուր Վանեցյանին հանդիպել Միքայել Մինասյանի հետ, թե ոչ։ Հիմա լուսավորին պարբերաբար մեղադրում եք Միքայել Մինասյանի հետ կապեր ունենալու մեջ, բայց մենք հիշում ենք, որ ժամանակին ելքին եւս մեղադրում են, եթե քիշեք Արմեն Մարտիրոսյան, Նիկոլ Փաշինյան, այսպես հանրային բանավեճը նաեւ, որ նշվում էր խորհրդարանը Միքայել Մինասյանի կողմից է ստեղծել նա գծագրվել այդ թվում ելքը։ Հարցը ուզում եմ ասել, դուք համագործակցել եք ժամանակին եւ Նիկոլ Փաշինյանն էլ, Նիկոլ Փաշինյանի անունն էլ է հնչել Միքայել Մինասյանի հետ կապեր ունենալու մեջ։ Բոլորի մասին իմ լրագրողների, քաղաքական գործիչների մասին կարելի ամեն ինչ ասել, չէ՞, բայց քայլերը եւ գործողությունները ամենախոսում բանը։ Եթե նման համագործակցություն կամ նման վերաբերմունք լիներ, մենք չենք ունենա տեսանյութ, որտեղ որ պարոն Մարուկյանն է բղավում երրորդ ճանապարհի մասին եւ փորձում կանգնացնել հեղափոխությունը, այլ ընդհանուր առմամբ երկյունից մի հատ այնպես հայտարարություն կներ կամ ընդհանրապես չէին։ Պետք է համադրել գործողությունները եւ ասելիքը։ Սա է ամենաճիշտ պատասխանը, որտեղ ես կարող եմ իմ ինչ-որ մեկնաբանություն անել, ինչ-որ մեկը կարող է այլ մեկնաբանությունը, պետք է նայել գործողություններով։ Հայաստանի Հանրապետության իշխանության բոլորի մասին ամեն ինչ ասում են, բոլորի մասին, բոլորին վարկաբեկելու համար ամեն ինչ հնարավոր է ասել։ Ինչու եք համագործակցում այդ մարդու մեղադրում եք Միքայել Մինասյանի պրոյեկտը։ Ասեմ, որովհետև դրա մասին բազմիցս խոսել են, բոլոր մարդիկ, բոլոր քաղաքական ուժերը, բոլորը ունեն եւ ունեցել են այդ հնարավորությունը, որպեսզի սկսեն իրենց գործնեությունը, իրենց կյանքը զրոյական կետից սկսեն այն պահից, երբ որ մենք վերաբերում ենք մարդկանց անմեղության կանխավարկածից եւ լավի կանխավարկածով, որ մարդը միշտ կարող է որոշում կայացնել։ Մենք դրա մասին խոսել ենք բոլորի հետ կապված, բայց մարդիկ ինչպես չէ, գիտեք ինչ, ցեխը, երբ որ գիտեք ինչ, երբ որ դա սուտ է, այդ չի կպնում մարդուն, որը ոչ իրականությանը չի համապատասխանում, այդ խոսքը չի կպնում, ինչքան ուզում ասել։ Էլ հարցը դա, եթե Միքայել Մինասյանի հետ այս կողմնորձակցություն լիներ, հեղափոխություն չէիք նախաձեռնի, այսինքն դե իրա ձեռնես չի, որ համագործակցությունը, չեմ հասկանում հարցի ինչի մասին է։ Դե պարզա չէ՞, որ Միքայել Մինասյանը առաջի շարքում մեր հետ չէր քայլը, այսպես ասած, թեպետ չեմ զարմանա, որ մի տարի հետո ասի, ես ամենասկզբից ձեր հետ քայլել եմ, այնպես հիմա սովորություն կա, չէ՞, բոլորը ասում են, որ իրանք ամենասկզբից։ Պարոն Սիմոնյան, չհասացիք այնուամենայնիվ հանձնարարել էր Նիկոլ Փաշինյանը Վանեցյանին։ Ես չեմ կարող այդ հարցին պատասխանել, տեսեք, հիմա պարոն Փաշինյանը կարող է իր ԱԱԾ-ի տնօրենին հանձնարարել Ադրբեջանի չգիտեմ ինչ որ մի ներկայացուցիչ հետ էլ հանդիպի, բայց ես դրա այդ չեմ կարող տեղին եք համարում։ Չէ, ուզում եմ ասել, որ ամենավատ մարդու հետ կարելի է հանդիպել եւ ամենալավ մարդու հետ կարելի է հանդիպել, եւ կարծում եմ ում հետ պատահի կարող է հանձնարարություն անի ունենա պետությունը հանդիպել։ Մենք խոսում ենք ԱԱԾ-ի մասին եւ կարծում եմ, որ այո, կարելի է հանձնարարություն տալ յուրաքանչյուր մարդու հետ հանդիպել։ Շնորհակալություն։